Իշխանություն հարաբերությունների պարզելը հասավ ձեռնամարտի, դուք վստահ եմ բոլորը տեսել եք այդ կադրերը, մենք այսօր կզրուցենք ազգային ժողովի Միքայել Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի հետ, բարեկոտ Տիկին Մակունց, շնորհակալություն հավերժ ընդունելու համար, մեկնաբանեք Տիկին Մակունց։ Առիթ ունեցա իհարկե այսօր անդրադառնալու, բայց մինչ մեկնաբանելը ուզում եմ եւս մեկ անգամ ներողություն խնդրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից միջադեպին ականատես լինելու համար, ինչպես նաև իհարկե մեծ ցավ եմ արտահայտում այն դեպքի կապակցության, որը տեղի ունեցավ եւ որ Միքայել Խմբակցությունը տրվեց իրական ուսադրանքների, դա որևէ կերպ չի արդարացնում մեզ եւ մենք խորապես ցավում ենք այդ կապակցությամբ։ Տիկին Մակունց, ամենասուր քննադատությունը, որ ես լսել եմ, ձևակերպումը այսպես. ձեր գաղափարախոսությունը, ձեր հեղափոխության փիլիսոփայությունը, դա թավշյան էր։ Մարդիկ ասում են, այս արկով դուք ցույց տվեցիք, որ դուք հակառակ եք գնում ձեր հրճակած արժեքներին, համաձայն եք։ Մեր արժեքների հենքում է, հիմքում է ոչ բռնի, բռնությունը մերժել է առհասարակ եւ անհանդուրժողականություն ցուցաբերել բռնության նկատմամբ։ Միևնույն ժամանակ ես ուզում եմ հիշեցնել, որ հենց Թավշյա հեղափոխության ժամանակ մեզ համար կարևորագույն արժեքներից էր մարդու արժանապատվությունը եւ այդ օրերին այն ինչ տեղի էր ունենում եւ հետագայում մարդու արժանապատվությունը վերականգնելու եւ պաշտպանելուն էր միտված, որը, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածի առաջին կետով է ամրագրված։ Հիմա ինչ է տեղի ունենում իրականում։ Գիտեք, մերժելով եւ չընդունելով բռնությունը եւ իհարկե որևէ կերպ չարդարացնելով ինքներս մեզ, եւ սա մեզ համար իհարկե շատ էպես ինքներս մեզ համար մենք մեր հետեւություններն անում ենք, այնուամենայնիվ, երբ մարդու արժանապատվությունը անընդհատ, բարբերաբար, հետեւողականորեն փորձում են նսեմացնել ոտնահարել, ոչ են փորձում են, այլև դա անում են, այդ թվում սեռական բնույթի հայհոյան քնչեցնելով։ Գիտեք, փաստորեն տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, որը էլի արդարացում չունի, այսինքն մենք միևնույն է չպետք է տրվենք սադրանքներին, բայց ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր հետևողականորեն փորձում են մարդու արժանապատվությունը ոտնահարել, պետք է դադարեցնեն այս ամենը եւ պետք է տեղափոխվենք բովանդակային դաշտ, նորից հետ տեղափոխվենք բովանդակային դաշտ։ Իսկ եթե բովանդակային դաշտում ասելիքները քիչ են, ապա պետք է ավելի շատ աշխատել եւ մեր ընդդիմությունը այդ առումով պետք է նշաձող բարձրացնի ոչ միայն իրենց համար, այլև մեզ համար։ Տիկին Մակունց, գանք այդ սադրելուն, հա։ Ինչու՞ն էր սադրանքը, ինչու՞ն էր վիրավորանքը, ի՞նչ անշակում սադրել։ Ես ուզում եմ ավելի լայն ժամանակագրություն վերցնել եւ վերհիշենք այն միջադեպը, որը տեղի ունեցավ, երբ միջադեպը այն էր, որ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանք ազգային ժողովի փոխնախագահի հասցեին։ Դրանից հետո չհետևեց որևէ գործողություն Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից, այդ թվում ղեկավարի ներողության տեքստով կամ որևէ այլ տեքստով, որով կարտահայտվեր զղջում։ Եվ փոխարենը մենք ունեցանք հետևողական շարունակական ակնհայտ եւ անթույլատրելի արհամարական վերաբերմունք ազգային ժողովի падգամավորների նկատմամբ մարդու արժանապատվությունը նսեմացնող արտահայտություններ եւ վերաբերմունք падգամավորների նկատմամբ, որով եւ պայմանավորված էր այդ սադրանքը։ Բայց այսօր ես ինչքան նայել եմ, Էդմոն Մարուկյանը ամբյունից ասում էր, որ մի ասեք սես, մի ասեք նենց, դա լարվածություն է մտցնում։ Ինչ սադրանք կար այսօր։ Լարվածությունը մտցնում է, նորից եմ ասում, լարվածությունը մտցնում է այն, որ երբ հնչում է, տեսեք ինչ տեղի ունեցավ իրականում։ Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավորներից մեկը ելույթ ունեցավ այսօր ազգային ժողովի ամբիոնից, որին հնչեց ի պատասխան Բաբկեն Թունյանի ելույթը, որը փաստարկված էր հիմնավորված թվերով, որը ասում է կան սրիկաներ եւ կան բուտմարդիկ։ Ես ուզում եմ հիշեցնել, թե ինչին էր վերաբերում։ Անձնավորված չէր որևէ կերպ։ Ես հիշում եմ Թունյանն է վերլուծում։ Բայց ես ուզում եմ նաեւ մեր քաղաքացիներին հիշեցնել այդ մասին, որ որևէ կերպ պարոն Թունյանի ելույթը անձնավորված չէր եւ երևույթներ նկարագրում, որ եթե կան դրսևորումներ, որոնք չհիմնավորված, թե չփաստագրված թվեր են ներկայացնում, միտում ունեն այսինչ գործողություններին, որը որակել էր այդպես, այսինքն որևէ անձնավորում չկար։
Էդմոն Մարոկյանն էլ չազնավորեց, նա ասել մի սրեք այդպես ում ազնավորեց, ինչ ասեց։ Փոխարենը Էդմոն Մարոկյանը, գիտեք ես անկեղծ ասեմ, կարելի է նայել տեսանյութը, ես չէի ցանկանա, գիտեք սա ասած մի պատգամավոր այսպես ասած։ Չէ, դուք ասում եք սադրեց։ Այո, Էդմոն Մարոկյանը Բաբկեն Թունյանին ասաց, ես նույնիսկ ափսոսում եմ այն ժամանակը, որ ձեզ վրա պետք է մատնեմ։ Դա էլ է քաղաքական գնահատական։ Համաձայն եմ քաղաքական գնահատականների հետ եւ երբ կարող են հնչել դժգոհություններ, թե Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից տեղերից, հա, թե Իմքայլ խմբակցության կողմից, ինչպես այս դեպքում տեղի ունեցավ դահլիճից, կարիք չկա բոլորովին, գիտեք, ընդհարաջ գնալու պատգամավորին, որը կարող է այդ պահին այո կանգնել, աթորից վեր կենալ կանգնել, եւ կարիք չկա ընդհարաջ գնալ այդ պատգամավորին, ասես հրահրելու ձեռնամարտ։ Եվ դրանով էր պայմանավորված սադրանքը։ Այս սադրանքը, որ դուք ասում եք սադրանք, Լուսավոր Հայաստանի սադրանքն է ըստ ձեզ, թե սա ընդհանուր սադրանքային այսպես գծի մեջ եղած դիրքորոշում է։ Մեզ համար շատ ուշագրավ է արձանագրել, մեր խմբակցության համար ուշագրավ է արձանագրել, որ այս դրսևորումները ազգային ժողովում իրականում սկսեցին սրվել ապօրինի գույքի բռնականձման մասին օրենքն ընդունելուց հետո, թե այդ քննարկումների ընթացքում եւ թե դրանից հետո։ Եվ մենք ունենք այն կասկածները, որ այդ ամենը պայմանավորված է հենց այդ օրենքով եւ չենք բացառում, որ ինչ-ինչ շրջանակներ այդ առումով ազդեցություն ունենում Լուսավոր Հայաստան խմբակցության վրա։ Հիմա տեսեք, Տիկին Մակունց, ձեր պատգամավորին հայում են, նա հարվածում է։ Ձեզտեղ սադրում են, դուք հարվածում եք, մարդիկ ասում են, բա ուրա իշխանության պատասխանատ, այո, իշխանությունը ծանր բեռ է, ձեզ կարող է սադրեն, կարող է եւ հայհոյ են, այդպեսին է իշխանության բեռի ծանրությունը։ Ես ընդունում եմ, որ չպետք է տեղի ունենար այն, ինչ տեղի ունեցել, եւ դա արձանագրվեց թենիստերի դահլիճում, եւ թե հիմա ես վերահաստատում եմ միջադեպի անընդունելի լինելու մասին։ Բայց մի ուրիշ հանգամանքի, եթե թույլ տաք անդրադառնամ, գիտեք, երբ Լուսավոր Հայաստան, ներեցեք ես այս միտքը հնչեցնեմ, երբ Լուսավոր Հայաստան խմբակցությունը փորձում է մեկնաբանել տեղի ունեցածը եւ ընդհանրապես այս օրերին մի քանի շաբաթվա ընթացքում տեղի ունեցող երևույթները, իրադարձությունները, այնպես ասես, իշխող խմբակցությունը փորձում է լրացնել իրենց ներողություն, մենք բաց ենք ցանկացած քննարկումների եւ քննադատությունների համար, եւ մի անգամ չէ, որ ապացուցել ենք, այսինքն այս մեկ ու գրեթե 1.5 տարվա ընթացքում տեղի ունեցել հենց այդպիսի քննարկում եւ այդպիսի մտնոլորտ, եւ ոչ միայն մենք, այլեւ կառավարությունը բոլորս ընդունում ենք, եւ կան քննադատություններ, որոնք ընդունում ենք եւ փոփոխություններ ենք մտցնում մեր ծրագրերում, նախագծերում, կան քննադատություններ, որոնք չենք ընդունում, եւ դա նույնպես նորմալ է։ Եվ այս իրադարձությունները կապել այն բանի հետ, որ իբրև թե մենք փորձում ենք լրացնել, քավլիցի, մենք ասում ենք հակառակը, խոսեք հարգելի ընդդիմախոսներ, խոսեք որքան ուզում եք, բայց խոսեք բովանդակային, խոսեք փաստարկված, իսկ եթե փաստարկված չեք խոսում, պատրաստ եղեք, որ օրինակ պատգամավոր Բաբկեն Թունյանը կարող է ազգային ժողովի ամբիոնից ասել, որ դուք ճիշտը չեք ներկայացնում հանրությանը եւ ներկայացնի ճիշտը։ Շատ լավ, այդ ճիշտ եք ասում, Տիկին Մակունց, կարելի է շատ ավելի խորքային վերլուծություն անել, բայց մարդիկ ասում են, ո՞նց, ինչպես բռնության մշակույթի դեմ պայքարող ուժը ապտակում է ընդդիմադիր պատգամավորին։ Ես երրորդ անգամ կարծում եմ այս հաղորդման ընթացքում ձեզ ի արձագանք նշում եմ, որ անթույլատրելի բանը տեղի ունեցել, որը մենք կրում ենք որպես խմբակցություն ամբողջությամբ, այսինքն մենք Իմքայլ խմբակցությունը այո գտնում է, որ չպետք է տեղի ունենար այն, ինչ տեղի ունեցել, եւ ներողություն է հայցում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Իսկ Էդմոն Մարոկյանից։ Ոչ։ Ինչու՞։ Չէ, դուք ապտակել եք նրան։ Ես կանդրադառնամ, ես կանդրադառնայի այդ հարցին միայն այն բանից հետո, երբ Էդմոն Մարոկյանը հրապարակային սեռական բնույթի հայհոյանք հնչեցնելու համար ներողություն խնդրի։ Գիտեք, ամեն մարդ իր արածի համար է պատասխանատու։ Մենք մեր արածի համար։ Թող Էդմոն Մարոկյանը չխնդրի եւ մարդիկ դա կհասկանան, բայց դուք Մենք մեր արածի համար այսօր արդեն քանիցս ներողություն խնդրել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուց, որովհետեւ քվեն ստացել ենք հենց նրանցից։ Բայց հարվածել եք Մարոկյանին։
դե բայց այդ դրամաբանության մեջ Մարուկյանն էլ հարվածել են իմ քայլը խմբակցաբար։ Այդպես էլ է եղել։ Տեսանյութերում կարծում կարող եք տեսնել, ընդ որում չեմ ասում, ով ում հարվածեց, ով առաջինը, ով վերջինը, անընդունելի բան է տեղի ունեցել երկ կողմանի։ Իսկ մնացած արդեն քաղաքական գնահատականներ էին, որոնք հնչեցրեցին։ Տիկին Մակունց, Էդմոն Մարուկյան այսօր հարցազրույցում բանից հետո ասում էր, որ ինքը սպասում է ժողովրդավարական երկրի եւ ժողովրդավարական իշխանության այս հարցի լուծման, այ գնահատականի։ Դուք ո՞նց եք դա պատկերացնում։ Մենք էլ ժողովրդավարական երկրին համապատասխան, ընդունելով հանրային կերպով ներկայացնելով իրավիճակը եւ ընդունելով մեր այն քայլը, որը չպետք է արվեր, մենք ներողությունը հայցել ենք, սպասում ենք ընդդիմության քայլերին այդ առումով։ Ներողությունը բարոյական կատեգորիա է, հա, դա ճիշտ է, դա առաջնային է, բայց կա նաև խնդրի քաղաքական կողմը, հրաժարական, էթիկայի հանձնաժողով, ինչ որ, չգիտեմ, սա քննարկվում է, ինչ ես հասկանում եմ, որ տակ է դեռևս եւ պետք է մի հատ սառել եւ սթափ գնահատել, բայց այնուամենայնիվ նման հարցեր կան թե չկան։ Այս միջադեպի առնչությամբ նման քննարկում դեռ չի ծավալվել։ Բայց ծավալվելու է։ Չեմ կարող, չեմ կարծում։ Չեմ կարծում, որ այս միջադեպի առնչությամբ լինի, որովհետեւ նորից եմ ասում։ Գիտեք, երբ մենք միջադեպը դիտարկում ենք առանձին, դա մեկ դրվագ է։ Երբ դիտարկում ենք տրամաբանական շղթաների եւ իրադարձությունների տրամաբանության մեջ, դա բոլորովին այլ բան է։ Եվ կարծում եմ մենք հիմա հենց այս այնինչ տեղի ունեցավ, պետք է դիտարկենք հենց այդ ամբողջ շղթայի մեջ։ Նորից եմ ասում, որևէ կերպ մենք չենք արդարացնում ինքներս մեզ, եւ չպետք է նման առնվազն իմ քայլը խմբակցության կողմից չպետք է նման բան այլևս թույլ տրվի։ Իսկ մնացյալ գնահատականներն արդեն հնչել են։ Տիկին Մակոս, տեսեք, հիմա դուք ասում եք, որ պետք է այնպես անել, որ այլ թույլ չտրվի նման բան։ Շատ ճիշտ բան եք ասում, բայց դրա ամենակարճ ճանապարհը ո՞րն է, որ նրանք, ովքեր թույլ են տվել այդպիսի բան, նրանք կրեն քաղաքական պատասխանատվություն։ Դրա ամենակարճ ճանապարհը, եթե դու անում ես եւ չես կրում քաղաքական պատասխանատվություն, կներեք, սա կարող է նաեւ կրկնվի։ Դրա ամենակարճ եւ ամենաուղիղ ճանապարհը Հայաստանի Հանրապետության սահմանադրության 3-րդ հոդվածի առաջին կետը հետևելն է, որով ասվում է, որ մարդու արժանապատվությունը անոտարելի իրավունք է, որն ընկած է բոլոր ազատությունների վիրավորողը պետք է պատժվի օրենքի սահմաններում, ոչ թե ինքնադատաստանով։ Իհարկե։ Իհարկե։ Ես խոսում եմ ձեր պատասխանատվության, դուք խոսում եք ընդդիմության պատասխանատվության մասին։ Ես չեմ խոսում ընդդիմության պատասխանատվության մասին, ընդդիմության պատասխանատվության մասին թող իրենք, ես խոսում եմ այն մասին, որ որևէ մեկը չի խոսում մարդու արժանապատվության անոտարելի իրավունքի մասին, եւ որևէ մեկը այս ամբողջ իրադարձությունները չի դիտարկում նաեւ բռնության կոնտեքստում այն տեսանկյունից, որ տեղի ունենում իրականում բարոյական շատ եւ բարոյահոգեբանական մեծ բռնություն գործադրվում է։ Այո։ Այս ամենից ամենաշատը ողքեվորվել էին նախկին իշխանությունների ներկայացուցիչները, նրանք ասում են, հիշում եք, մեզ հեղափոխության ժամանակ հայհոյում էին, անիծում էին, սպառնում էին, գալիս էին մեր բնակարաններ, հնձում եք այն, ինչ ցանել եք։ Համաձայն եք ես գնահատականի հետ։ Եթե ես, քանի որ այս պահին դուք ինձ հետ եք խոսում, ես կպատասխանեմ իմ անունից եւ կասեմ, որ երբևէ որևէ փուլում, որևէ մեկի կողմից, ընդդիմադիր թե ոչ ընդդիմադիր դաշտից, նման դրսևորումները չեմ արդարացրել։ Կապ չունի, ում նկատմամբ է դա տեղի ունեցել։ Տիկին Մակոս, ինչպես եք դուք պատկերացնում հետագա ընդդիմություն, իշխանություն աշխատանքը, վերջերս դուք պետք է աշխատեք, համապետական խնդիրներ կան, Արցախի հարց կա, կարևորագույն հարցեր կան, եւ այս մտնոլորտից հետո, երբ որ անձնավորվել է, հա, բանը ասել է վիրավորողներին, չէ՞ որ նաեւ ինչ որ միտեղ ընդդիմության հետ նորմալ փոխհարաբերություններ հաստատելը դա իշխանության պարտավորությունն է նաեւ, որովհետեւ դուք ուժեղ եք, դուք ուժեղ եք, շատ եք դուք։ Գիտեք, ես աշխատում եմ հնարավորինս ոչ անձնավորված կառուցել իմ ելույթները եւ հնարավորինս բովանդակային խոսել։ Այսօր ես ստիպված էի խոսել անձնավորված, որովհետեւ ակնհայտ էր, որ կոնկրետ անձինք որոշակի, այսպես, նպատակաուղված հետեւողական քաղաքականություն են մղում։
Ինչ վերաբերում է հետագա ես մի օրինակ բերեմ, օրինակ Ստրասբուրգում, հա, վաղը ձեր падգամավորը լուսավորի նույն Էդմոն Մարուկյանը պետք է պայքարեն ադրբեջանական լոբիի դեմ։ Այ ո՞նց եք պատկերացնում այդ արդյունավետ աշխատանքը։ Ես չեմ կարծում, որ որևէ կերպ պետք է դուրս գալ այն դաշտից, որը որ մենք անվանում ենք բովանդական եւ կառուցողական, եւ պետք է վերադառնալ այդ դաշտ։ Եվ դա որքան ես ընդունում եմ, որ շատ ավելի մեր պատասխանատվությունն է, բայց նաեւ ընդդիմության պատասխանատվությունն է։ Եվ պարզապես պետք է վերադառնալ այդ դաշտ եւ շարունակել աշխատել։ Հիմա վերադառնալու մասին։ Այո։ Դուք ասացիք, որ մենք ներերեգություն ենք խնդրում հասարակությունից եւ դա մեր սխալ է, ընդունում ենք։ Սա նորմ, սա բավարար է, որպեսզի դուք վերադառնաք այդ նորմալ աշխատանքային հարաբերությունների բովանդակային քննարկման։ Եթե դուք նկատեցիք, այսօր վարչապետի ելույթից հետո խորհրդարանը աշխատում էր իր բնականոն հունով, անկախ նրանից, որ ես նկատեցի, որ վարչապետը հանդիպեց նաև Լուսավոր Հայաստանի հետ, ես լսեցի, որ վարչապետը նաև ասաց, որ նախորդ օրը, ես լսեցի, որ նաև վարչապետը ասաց, որ սա մեր սխալն է, նաև որ հասնում ենք այստեղ, ես այդ ամենը լսեցի, բայց ես նաև տեսա, որ ընդդիմությունը լքեց միստերի Դալիճը։ Այո, դա իրենց իրավունքն է։ Հիմա դուք ասում եք, մենք պետք է վերադառնանք։ Ընդդիմությունը արեց ակցիա, որի իրավունքը նա ուներ։ Դա չի նշանակում, որ ընդդիմությունը, այսինքն ես չեմ ուզում մեկնաբանել իրենց քայլերը փոխարեն։ Դա իրենք են, բայց դուք ասում եք, մեր խնդիրն է վերադառնալ նորմալ փոխհարաբերությունը։ Ինչ պետք է անենք դրա համար։ Մենք խոսում ենք բովանդակային նյութի մասին, այն նախագծերի, որոնք գտնվում են մեր օրակարգում։ Սա է աշխատանքը, սա է մեր աշխատանքը։ Մեր աշխատանքն է օրենսդիրի դաշտում, լիազորությունների շրջանակներում իրականացնել մեր գործառույթները, այդ թվում վերահսկողական գործառույթը կառավարության աշխատանքների նկատմամբ։ Սա է, եւ պետք է զբաղվենք այդ օրենսդիրի գործունեությամբ։ Այսինքն ոչ մի բան չի եղել, գալիս ենք, սկսում ենք մեր օրենսդիրի աշխատանքը այդպես։ Դուք դա կարող եք առանց ընդդիմության էլ անել։ Ձեր թիվը հերիքում է։ Խոսքը ընդդիմության։ Դուք այդ դաշտը չտեղափոխեք, որովհետև ինչ է նշանակում առանց ընդդիմության։ Իսկ ով ասաց, որ մեզ ընդդիմություն պետք չի կամ երբևէ նման բան մեր կողմից ինչ չէ, իհարկե ոչ։ Դե իմ հարցը դա է, ինչպես է կանելու, որպեսզի վերականգնենք հարաբերությունները։ Մենք ունենք ընդդիմության կարծիքի, ընդդիմության քննադատությունների, ընդդիմության կողմից հնչեցվող առաջարկների եւ երբեք չենք խորշել դրանք ընդունել, երբեք չենք խորշել դրանք քննարկել եւ այդ թվում չընդունել։ Եվ դա անել շատ քաղաքակիրթ ձևով։ Ես կարծում եմ 1.5 տարվա խորհրդարանի գործունեության ընթացքում դրա վառ ապացույցներ եղել են բազմիցս։ Այնպես որ խնդրում եմ այդ դաշտ չտեղափոխենք։ Ընդդիմության օրինագծերը բավականին մեծ թվով ընդունվում են խորհրդարանի կողմից եւ հաստատվում են խորհրդարանական մեծամասնության կողմից։ Շատ կարեւոր նախագծեր են լինում եւ դա որևէ մեկը չի թերագնահատում։ Մենք պարզապես ասում ենք, որ այն աշխատանքները, որոնք մենք ծավալում ենք, պետք է լինեն ըստ էության, պետք է առանցքում լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացին նրա շահը եւ պետության շահը, եւ ոչ թե խոսենք գոյություն չունեցող երևույթների մասին, ներկայացնենք այն որպես իրականություն, հետո վրթովենք, երբ այդ իրականությունը փաստեր ներկայացնեն, որոնք ապացուցի, որ դա իրականություն չի պատասխան։ Նկատում եմ իրենց, նկատի ունեմ իրենց ներկայացրած իրականության։ Սա է ամբողջը։ Եվ ինչու ենք մենք մտածում, որ հնարավոր չէ գործել այդ դրույթում եւ պարտադիր պետք է ընդդիմությունը հանդես գա, այսպես ասած, միայն արժանապատվությունը ոտնահարողի դիրքերից։ Տիկին Մակուց, ինչ դուք ասում եք, այդ ամեն ինչը հասարակությունը տեսնում է։ Տեսնում է, ինչպես են սուտ տարածում, ինչպես են այդ սուտը լրատվամիջոցներով գեներացնում։ Մեկ է սուտը հերքում է, մեկը տարածում են։ Դա ամենօրյա ռեժիմով է կատարվում։ Այդ ամեն ինչը հասկանալի է, հա, բայց սրա համար այդ մարդիկ գրում են իրենց քաղաքական պատասխանատվությունը։ Հիմա դուք նաև իրավական եք տեղափոխում, բայց այսօր հասարակությունը ձեզանից ակնկալում է եղած իրավիճակի, այսօրվա այդ իրավիճակի ճիշտ քաղաքական մոտեցում։ Դուք կարծում եք, որ միայն մենք ներերեգություն ենք խնդրում հասարակությունից եւ գնացինք առաջ, դա այսօր բավարար է հասարակության սպասումներին, չէ՞ դուք եք ասում ժողովուրդը, դա բավարար է հասարակության սպասումները իր այսպես արդարացնելու առումով։ Հասարակության սպասումները արդարացնելու առումով պետք է օր ու գիշեր աշխատել այն օրակարգի շուրջ, որը որդեգրել ենք մենք որպես քաղաքական մեծամասնություն։ Շնորհակալություն Տիկին Մակուց։ Ձեզ նաև շնորհակալություն։ Կանեք չկային, չէ՞, կռվի մեջ։ Թե կային։ Չկային, կարծեմ։ Չկային։ Դեռ ամեն ինչ
արջևում ես երիտասարդներ, մեր հյուրը իմ քայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակուսն էր, կհանդիպենք, նաև շնորհավորում ենք բոլորին, գուցե Գարունից է եւ Շուշիի ազատագրման ուզում եմ սկսել հենց դրանից եւ եթե թույլ տաք շնորհավորեմ բոլորի Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ 28-ամյակի կապակցությամբ ինչպես նաեւ հայերենական մեծ պատերազմի հաղթանակ տանելու կապակցությամբ բոլորիս նաեւ կարծում եմ պետք է ազատագրվել բոլորիս մոտ մեր միջի Ռեմբոյից Տերմինատորից եւ Բրուս Լիից ու Չակ Նորիսից ինձ թվում է այս դեպքում մեր կյանքը շատ ավելի քաղաքակիրթ եւ ավելի հետաքրքիր